մեր դեր Հիսուս Քրիստոսի պատվական անունով մի անգամ եւս ողջունում ենք ձեզ եւ աստծո փառք ենք տալիս այս պատվական արտի համար, որ ունենք միասնաբար։ Մեր աշխատանքը եւ մեր փառաբանությունը բարձրացնել առ Աստված եւ ճշմարտությամբ։ Այդ անելու համար հրավիրում եմ ձեզ ծեր Աստվածաշնչները առնել եւ կանալ Հովանու Ավետարանի 8-րդ գլխին։ Այնտեղ մեկ համար պիտի կարդամ եւ ապա 13-րդ գլխի 16-րդ համարն էլ պիտի կարդանք։ Հովանու Ավետարան 8-րդ գլուխ 13-րդ համարը այսպես են կարդում։ Արդ Հիսուսը դարձյալ խոսեց նրանց հետ եւ ասեց. Ես եմ աշխարհի լույսը։ Ովոր իմ յետևից գա, նախ հավարում չի գնալ։ Այլ կյանքի լույսը կընտունի կամ կստանա։ Հովանու 13-րդ գլխի 16-րդ համարն էլ, այսպես են գրწում, թե նրա աշակերտները առաջ չիմացան այս բաները, բայց երբ որ Հիսուսը փառավորվեց, այդ ժամանակ հիշեցին, թե այս նրա համար գրված էր։ Օրդնալն իտիջ խոսքը մեր յորականջյուրի սկյանքում ու հոգում աղոթենք եկնavor հայր մեր աստված բարեկուտ եւ բարի գտած ողորմած շնորհալի ամենակալ ամենատես ամենուրեկ գերիշխան տիրակալ աստված 예զակի ես դեր սուրբ ո կո նման չկա դրա ավեր գալիս ենք ներկայությանդ մեջ եւ այսօր քո խոսքիդ ներքո ուզում ենք ես փարապանել, ճաշտել, բարձրացնել քո սուրբ երակ ու մի Այութն եաննը անունը, այութնը կոկործերդ հիշել եւ քեզ փարգտալ ու այդպեսով հրջվել եւ ορտնել։ Տեր Աստված աղաչում ենք ορտնես այս պահը, ορտնես խոսքը, ορտնես ծեր մեզ յուրաքանչյուրս եւ դու փառավորվես։ Տեր Հիսուսի անունով ենք խնդրում։ Ամեն։ Մի քանի օրերից հետո אַרեմտյան քրիստոնյա աշխարը Հետևելով արևմտյան եկեղեցիների ավանդին՝ Պիտի տոնակատարի Տեր Հիսուս Քրիստոսի Ծնունդը։ Տեխտեմպերի դե 25-ն է, որ տոնում է արևմտյան աշխարը, իսկ արևելյան քրիստոնական աշխարը տոնում է արևելյան քրիստոնական ավանդին համեմատ, ինչպես նաև մեր հայկական պետական եկեղեցին եւ տա տեղի ունենում հունվարի 6-ին կամ ուրիշներն են քան որ հունվարի 7-ին ընդնում։ Բայց անկախ թե թվականը երբ է, Տեր Իսուսից ընդան թվականի ճշտ գերտությունը <th>ողնելով պատմապաներին, այսօր մեր աշածրությունն է գրավում ծնող Տերը, ու ոչ թե նրա ծննդյան թվականի ճշտ գերտությունը։ Իրականության մեջ Թվականի ճշտկրտությունը այնքան էլ մեծ դեր ունի, ինչ որ այն կատարված ծնունդը եւ ավելիով այն ծնվող անձնավորությունը։ Այս հոգյով կարծեք թե արևմտյան երկրներում ապրող հայերիս մասնահատուկ առիթ է ընծայվել տոնելու Տեր Հիսուսի ծնունդը երկու անգամ։ եւ ինչու՞ չէ ավելիով էլ հիշել ամեն իրաքի, ամենօր։ Փաստացի աբար այնքան ուրախալի, այնքան հիանալի, այնքան սքանչելի է Տեր Հիսուսը եւ նրա հայտնությունը, որ եթե ամենօր տոնենք, այն ծնունդը ակավին կարող պիտի չլինեինք, պետք եղածիպես փարապանել, օշնապանել եւ պաշտել մեր հիասքանչ Տիրոջը։ Ոստի այսօր դեկտեմբերի 25-ի նախորյակի Կիրակի կիրակին լինելով մեր եկեղեցվո կողմից Ընտանեկիս եւ անձիս կողմից գալիս ենք ավետելու ձեզ մեր ծնի Հիսուս Քրիստոսի ծննդյան բարի լուրը, ասելով թե Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ձեզի մեզ մեծ ավետիս։ Ծննդյան այս ուրախ արթիվ, որպես ծերտաշարք անցյալ երկու շաբաթների ընթացքում նկատի առինք Տեր Հիսուսի խոսած նախադասություններից մեկը, որով նա ինքն իրեն ցանոթացրեց որպես աշխարհի լույսը։ Նայելով ֆիզիկական լույսի հատկություններին եւ համեմատելով ֆիզիկական լույսը եւ նրա կորցածությունը նկատի առինք կոնե 12 հատկություններ, որոնցից 8-ի մասին արդեն իսկ խոսեցինք անցյալ երկու քարոզներով։ Այսօր ծրոջ շնորհքով նկատի պիտի առնենք լույսի վերջին 4 հատկությունները եւ 1-1 նրանց ծերտելով պիտի շարունակենք ավելի մոտիկից հասկանալ թե ինչ էր ուզում ասել Տերիսուս, երբ նա ասեց թե ես եմ աշխարի լույսը։ Լույսի 9-րդ հատկությունը այն է, որ լույսը իր ներկայությամբ ապահովության զգացում է տալիս։ Այս պատճառներից մեկն է որ քաղաքների մեջ շինված փողոցներ ու շենքերի միջև եղած նեղ անցքերը լուսավորում են լույսերով։ Եթե պատահի որ քայլենք մի փողոցով, որ լույս չկա, ճրակ չկա, չկա կարծեք թե մարդուս վրա մի անապահովության զգացում է վրա տալիս։ Իսկ ընդհակառակը, երբ գտնվում ենք մի շատ լուսավորված տեղ, այն լույսի շնորհիվ զգալի երբով ապահովություն են ներշնչվում այս հիման վրա է որ դրամատների արջև դրամա արկղերի կամ ATM մեխանաների շրջակայքները լուսավորված են ճափազանց լուսավոր ճրակներով ճարագորձներն ու ոչռագորձները չեն սիրում լույսը որովհետև լույսը փակեցնում է ճարագործության եւ ոչիրի հավանականությունը ինչու որովհետև Չարագործները չեն ունում, որ իրենց չար արարքները հայտնաբերվեն բոլորին, իրենց ինքնությունը հայտնաբերվի, եւ չեն ունում, որ իրենց օրինազանցությունները կատարեն լույսի տակ, որ հանկարծ չլինի, որ դատապարտվեն եւ իրենց կատարած օրինազանցությունների համար օրինախախտության պատիժ գան։ Նույնն է բարական հոգեվոր աշխարհը։ Տեսեք, ինչ ենք կարդում Աստծո սրբազան խոսքի մեջ։ Այս ուղությամբ Հովանու Ավետարանի 2-րդ գլխի 19-րդ համարից սկսյալ։ Աստծո խոսքն ասում է. «Սա է Դատաստանը, որ լույսը եկավ աշխար և մարդիկ խավարը ավելի սիրեցին, քան թե լույսը»։ Հարց՝ պիտի տակ, թե ինչու։ Սա խելքի մոտիկ բան չի երևում։ Ինչու մարդիկ նախընտրեցին խավարը լույսից, պատճառը համարի շարունակում է ասել, որովհետև նրանց ցորները չար էին։ Որովհետև ամեն չար գործողն ատում է լույսին, եւ չի գալիս դեպի լույսը, որ նրան գործերը չհանդիմանվեն։ Իսկ ճշմարտություն գործողը գալիս է դեպի լույսը, որ նրա գործերը հայտնվեն որ աստծով գործեցին։ Տեր դե Հիսուս ինք լինելով աշխարի լույսը, նրան որպես անձնական Փրկիչ ու կյանքի Տեր Տավանողին եւ նրան աստված ու աստծով որդի ընդդուողին տալիս է հավիտենական ماہից ու հավիտենական ճարից Փրկություն եւ փրկության ապահովություն։ Տեր Հիսուսի թված փրկության ապահովությունը հավիտենական ապահովություն է անխակտելի եւ անխախտելի, այսինքն չքանդվող, միջից չգնացող ապահովություն է։ Տեր Հիսուս աշխարի լույսը ինքն այսպես ասեց Հովանես 6:37-ի մեջ թե այն ամենը որ հայրը տալիս է ինձ ինչ մոտ գա եւ ինձ մոտ եկողին ես դուրս չեմ հանել Դարտյալ Հովանու 10:29-ի մեջ մեր Տերը նորից շեշտելով իսկական վերստին ծնունդ ունեցող հավատացյալի հավիտենական փրկության ապահովությունը նա ասաց իմ հայրը որ նրանց թվավ ինձ ամենից մեծ է եւ ոչ ոք չի կարող ինձ ողորմ երկից նրանց հապիշտակեն Դավիթը հասկանալով աստծո լույսիտակ բնակվողի եւ աստծո լույսով քայլողի ապահովության զգացումը ահա այսպես է գրում լույսիտակ եղողի ապահովության մասին սաղմոս 91 4-րդ համարիցս սկսյալ նա վկայում է Այս աստվածային լույսի ապահովության համար թե բարձրալ ամենակալը գծած քի քես իր փետուրներով եւ նրա թևերի տակ ապահով կլինես։ 10-րդ համարում քես չար բան չի հասնիլ եւ նեղություն չմտնենալ քո բնակարանին։ Որքան ապահով է քո հոգին մերքի վարձկ եղող հավիտենական մահից ի՞նչ բանով է երաշխավորված եւ ինչպե՞ս է ապահովված քո եկնային հավիտենական կյանքը ում ես վստահել որ քեզ արտար կողնեցնի սուրբ եւ խստապահանջ աստծո առաջին երբ այնտեղ պիտի կողնես հաշիվ տալու Ամեն մի արարքից եւ բերանիցը դուրս եկած ամեն մի խոսքից եւ մտքիցը անցած ամեն մի շarjա պատճարի ու դրտապաճարի համար։ Ով պիտի գա ու ներկայանա քո եւ ամենակալ, ամենասուրբ, ամենակեդ, ամենաարտար Աստծո առաջին ու բարեխոսի քեզ համար։ Ով պիտի քեզ որպես խավություն ստացած ներկայացնի ինչպես ցրագրում վճարել կամ մեղավոր բնույթիդ վարձքը որն է հավիտենական մահ եւ ինչպես ցրագրում կանգնել սուրբ եւ անմեղ հավիտենական ամենագետ աստծո առաջին որպես ուղարար արժանին նրա հետ հավիտյան ապրելու եթե ոչ Մի միայն աշխարի լույս Հիսուսի Միջոցով օփտալիս եմ ես մեղքի քավություն ծածկում եմ ես իր ուղարարությամբ հաշտվում եմ ես աստծո հետ կողնեցնում եմ ես արտարացած եւ տալիս է արժանավորությունը ապրելու սուրբ աստծո հետ հավիտյանս հավիտենից այնտեղ ես պահելով հավիտյան ուղարար ի՞նչ արքերի մեջը ըստացել ես աշխարի լույս Հիսուսը որպես քո անձնական փրկիչ եւ Տերը։ Գիտես՞ թե որքան անապահով է առանց Հիսուսի կանգնել Աստծո առաջին։ Ճափազանց վտանգավոր է եւ սույգ մահվա արժանի Աստծո առաջին կանգնող ամեն մի արարած, ով առանց Հիսուսի է կանգնում այնտեղ որովհետև աստծո խոսքն ասում է թե ամենքը մեղանչեցին եւ աստծո փարկիցը ապակասվեցին ուստի բոլորըս կարիք ունենք ապահովության բոլորըս պետք ունենք հոգեւոր փրկության եւ աշխարհորանկի բոլորըս պետք ունենք Տեր Հիսուսին աշխարհի լույսին որ տալիս է մեզ մեր հոգեւոր փրկությունը ու հավիտենական փրկության ապահովությունը Աստծո բացարձակ արդարության պահանջկի դիմաց մեզ արտարացնելու եւ մեր հոգեվոր փրկությունը իր անձի արյան գնով ապահովելու հիման վրա է, եւ նրա ուղարարությամբ ծածկված լինելու հիմունքով է որ tern ասաց թե ես եմ աշխարի լույսը որովհետեւ լույսը մեզ ապահովություն է տալիս ապահովության հետ միատեղ լույսը նաև մեզ հույս է տալիս հիշում եմ երբ մանուկային էի, փոքր էին երբ ճամփորդում էինք մեր քաղաքից դեպի ծովի зерք հարկ էր որ մեզ անցնել մեր քաղաքը ծովից բաժանող լեռնաշխթայի միջով երբ հայրիկս կամ մեծ հայրիկս քշում էին այն լեռնային ճանապարներով Այն ճանապարհների ընթացքին կային նեղ եւ մութ փակուղիներ, tunelner, որոնցից ոմանց մեջ իբնավ լույս չկար։ Հիշում եմ, այն փակուղիներից մեկը, որ անքան նեղ էր ու անքան մութ, որ միայն մեք ինքնաշարժ կարող էր մտնել այդ փակուղուցներս։ Եվ որովհետև շատ մութ էր ու լույս չկար այդ փակուղու ոլոր-ոլոր ճանապարհի մեջ, պետք էր որ նախքան փակուղին մտնելը ամեն մի ինքնաշարժ մտած նախքան որ մտներ, պետք էր հերաձայնել մյուս կողմը եւ վստահեցնել, որ մյուս կողմից ինքնաշարժ չի գալիս։ Եվ ապա մտնել այդ փակուղին։ Որමණ այդ ինքնաշարժերի անցուդարձը ապահովելու համար այդ երթևեկը կառավարում էին հերաձայնային կապով։ Եթե մենք ինքնաշարժով հերաձայնանելուց հետո մտնում ենք այդ մութ ու ոլոր-ոլոր փակուղու մեջ, թեև ես բան չեի ասում հայրիկիս կամ մորս, սակայն իմ երեքայական մտքիս մեջ մտահոգված Անհամբեր սպասում է այն մութ լեռնափորից դուրս գալու պահին եւ անհամբեր նայում է ինքնաշարժից դուրս տեսնելու թե արդյոք երբ պիտի Երևան այդ փակուղու վերջավորությունը եւ այնտեղ լուսավորող արևի շողը։ Այն փակուղու վերջավորության հասնելու հույսը կաջություն եւ համարձակություն էր տալիս մտնելու լերան մուտ փորի մեջ եւ ճամբորտել մուտ եւ բացարձակ խավար ճանապարով։ Բարական նույնն է նաեւ հոգեվոր աշխարում։ Մարտոս երկրավոր էությունը իծն է մեր ծնված օրից սկսյալ գտնվում է հոգեվոր խավարի մեջ։ Մերքի եւ անհնազանդության հետևանքով մարտ Արարածի ից ծնված պահից աշխարը գալիս մտկով հոգևորապես, բարոյականապես մթագնած։ Կույր նրա հոգևոր զգայարանները անզգայ են, մեռած են։ եւ նրա բարության եւ ճարության զանազանության կարողությունը ան հետացածը չկա անโก է իրականության մեջ այնքան մութ եւ այնքան խավարը մարդուս բնածին հոգեվոր վիճակը որ աստծո խոսքը ներկայացնում է նրան որպես մեռած անշունչ անկենտան եւ այսինքն vraie որտեղ Հիսուս ներկայացնում է իրեն որպես աշխարհի լուիսը ով եկել է 탈ու խավարից ազատվելու հույս մթութունից լուիսի անցնելու հույս մթության կորուստից լուիսի տեսանտեսության փողան փողանցվելու հույս վորքան ան հույս որքան տշպաչտ, որքան ողորմելի, որքան խղճալի, որքան հուսահատական պիտի լիներ Մարտոս Վիճակը, եթե Մարտ Արարածըս պիտի ապրեր այս երկրավոր կյանքի ընթացքում 70, 80, 90 ու նույնիսկ 100, 110 տարիներ։ Հետո? Հետո պիտի մեռներ, ոչնչանար, դրվեր կերезմանի մութ սարը փոսում, Եվ այնտեղ վերջ գտներ նրա գոյությունը։ Ինչ հույսով պիտի ապրեր նա։ Մեռնելու հույսով։ Ինչպիսի ապագայի ծգտումով պիտի շարունակեր նա իր կյանքը։ Գերեզման մտնելու ծգտումով։ Ինչ վհատ եւ նսեմացած մտայնություն է անհավատության խավարի մեջ եղող խարխապանկի կյանքը։ Դրա համար Հիսուս ասեց. Ես եմ աշխարի լույսը, որովհետև ինքնն է հավիտենական կյանքի ակն ու աղբյուրը, եւ նրանով է իմաստավորվում մարդուս թե երկրավոր եւ թե նամանավանդ հանտերցյալի հավիտենական կյանքը։ Ծնյալ, خاذյալ, հարուցյալ, թագադրյալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհիվ Մթության մեջ խարխափող ու խավարի մեջ հուսահատ մարդկությունը նրալույսով ըստացավ իր խավարից ազատվելու հույս։ Տեսեք ինչ են գրտում Եփեսացիներին նամակի 2-րդ գլխի 13-րդ համարում։ Աստվածաշունչն ասում է. Այն ժամանակ առանց Քրիստոսի էինք եւ հեռացած Իսրայելի քաղաքականությունիցը Եվ օտարացած խոստմունքի ուխտերից հույս չունենք։ Սա վերստին ծննդից առաջ փրկությունից առաջ եղող մարդուս վիճակն է ներկայացնում։ Ասում է, խոստմունքից հեռացած եիկ և ուխտերի խոստմունքից հեռու եիկ, հույս չունեիք եւ անաստված եիկ աշխարումս։ Ցավոք սրտի Այսը շատերի վիճակը այսօր։ Մեր շուրջ կան շատեր։ Մի քույս է հենց մեր մեջ, մեր սիրելիների շարքերին անհատներ, ովքեր ապրում են աստծոց հերո ու աստծո խոսքին ու խոստումներին օտարացած անտեղյակ առանց աստծո ապրում են իրենց կյանքերը կարծեք թե երբեք գոյություն չի ունեցել աստված եւ այս բոլորով հանդերց տակավեն 30-ն են իրենք իրենց քրիստոնյա անվանել քրիստոսի ծնունդ տոնել ունույն ժամանակ ապրել որպես անաստված անհավատ անհույս առաքյալն ասում է եփեսոսի հավատացյալներին Դուք ել մի ժամանակ այսպես էիք։ Ան հույս էիք ան Աստծոյիք լույս ճունեիք, հույս ճունեիք, բայց հիմա Հիսուս Քրիստոսի ծերով ան ᱨամիճոցովը դուք որ մի ժամանակ հերաւոր էիք, հիմա մտաւոր եղաք։ Գնացեք 19-րդ համարի մեջ։ Այսու հետև I love us. Օտար եւ Պանտուղ չէք, այլ Սուրբերի հետ քաղաքացիներ, աստծո ընտանիքներ, առաքյալների եւ մարգարեների հիմքի վրա շինված, որի անկյունի գլուխը Քրիստոս Հիսուս ինքն է։ Կողոսացիս 1:27-ի մեջ Աստվածաշունչը Քրիստոսին ներկայացնում է որպես հավատացյալների մեջ բնակվող աստծո փառքի հույսը։ Տիտոս 2:13-ի մեջ առաքյալը քաջալերելով յետասար Տիտոսին խրաթում է նրան ապրել ուղարարությամբ եւ աստվածպաշտությամբ, ըս սпасելով այն յերանելի հույսին եւ մեծ աստծո ու մեր փրկիչ Տեր Հիսուս Քրիստոսի փառքի հայտնությանը։ Հույսը մեր աստված Տեր Հիսուս Քրիստոսն է մարտեկ իրենց հույսը դնում են անցողական եւ իրենց նման եղ ծանելի, այսինքն փչացող ու ժամանակավոր բաների վրա։ Ոնեցվացք, ուսում, յետասարտություն, ուժ, համբավ, կարողություն, ստացվացք, նյութական հաջողություն, խելացություն, հաջողակ աշխատանք, գիտություն պետություններ, մեծամեծների խոստումներ, քաղաքագետների եւ գիտնականների ու բարեկորցականների եւ մարդասիրական մարդկանց աշխատանքներ, նայցեք, սրանք բոլորը լավ բաներ են։ Սակայն սրանց վրա չենք կարող համիտենական հույս դնել ու սրանցով անհնար է հուսալ։ Թե աստված այսպիսի արարքներին եւ զբաղումներին եւ բաներին նայելով մեզ պիտի տա հավիտենական կյանքի ժառանգություն։ Այս բաները ժամանակավոր բաներ են։ Այս բաները մեզ չեն կարող արտարացնել աստծո 숭ք ներկայության առաջին։ Այս բաներով մեր մեղքերի մեղ հանցանքները չի արտարանալ, չի վճարվել, չի հատուցանվել։ Մենք մեր մեղքի, ապարտավորությունից, հанցապարտությունից, դատապարտությունից այսպիսի բաներով չեն կարող սրբվել, խավություն ստանալ։ Այսպիսի բաները մեզ երկնային կյանքի, աստծո սուրբ տան մեջ հավիտյան ապրելու համար բոլորովին ուղարար չեն դարձնում։ Այս բաները կորսվող եւ եղցանելի են։ Այս իմ անվրա է որ Տեր Հիսուս Քրիստոս ինքնասetzt Ես եմ աշխարի լույսը։ Ո՞չ թե այս բաները։ Որովհետև մի միայն Քրիստոսով Քրի եղած հոգևոր լուսավորումը եւ նրանով եղած հոգևոր վերածնունդն է որ տալիս է մեզ այն հավիտենական կյանքի երջանիկ հույսը։ Առաջի Հովաննու 3:3-ի երեկ, մեջ կարդում ենք. Ամեն ով որ այս հույսը ունի Քրիստոսի վերադարձի հույսը Իր անձը սըrpում է, ինչպես որ նա սըrp է։ Հարցնամ ձեզ։ Ինչ հույսով ես ապրում դու։ Ինչն է տալիս քեզ կորով, այսինքն ուժ, խրախուսանք, այսինքն քաջալերություն, շարնակելու կո երկրավոր կյանքի օրերը։ Դեպի ուր ես գնում կյանքի ուղիով։ Որը կողյանքի հաստնելակետը, որն եկյանքի նշանակետը։ Ինչ պիտի լինի քեզ, երբ դու հասնես երկրավոր կյանքի վաղճանին, որ միոր գահ հասնես։ Ինչ հույս ունես, որ պիտի ապրես ոստծո եկնային հավիտենական կյանքում։ Ինչ իմանա։ Հիսուս ասաց Ես եմ աշխարի լույսը ով ጣልիս է մեզ հույս habitanagan huis on gachteli huis եւ over ice huis ունի իր անձը սրբում է ինչպես որ նա սուրբ է հաճորդ լույսի հատկությունը այն է որ լույսը իր հատկություններով Ազդում է թե մեր ֆիզիկական էույթյան վրա, այսինքն օրինակի համար տեսության վրա։ Եվ թե նամանավանդ Լույսը ազդում է մեզ մեր ներքին զգացական եւ հոգեբանական վիճակի վրա։ Լույսի այսպիսի ազդեցիկ հատկություններից է, որ Լույսը մեզ ուրախություն է տալիս, արդնություն է պերում, Երբ մարդիկ գտնվում են լույսի մեջ, նրանք բնականաբար եւ անգիտակցաբար իրենք իրենց զգում են ավելի բարձր տրամադրության մեջ։ Ավելի ուրախ, ավելի թեթև, ավելի զվարճալի եւ ավելի արթուն եւ թրվռան։ Ընտրաپس այն մարդիկ, ովքեր տխուր են, որոնք ճված են չեն սիրում գտնվել լույսի փայլուն եւ պսպղուն տեղերում։ Ընթակարակը նրանք իրենց ցանրացած վիճակներից անցնելով, իրենց վշտից կամ ընկճած تخրության մեջ հangkցնում են լույսերը, նախընտրում են փակել վարագույրները եւ նախընտրում են մնալ շվակների եւ մթության մեջ ողբալու իրենց վիշտը եւ ցավը։ Այս իմ ան vraie որ Տեր դե Հիսուս ասաց. Ես եմ աշխարհի լույսը, որովհետև առանց Տեր Հիսուսի անհնար է մարդուս ունենալ իսկական ուրախություն, ճշմարիտ մշտատև եւ ներքին ցնծություն,ինչը կտնվում է մի միայն Տեր Հիսուս Քրիստոսի մեջ։ Հովանես Մկրտիչը իր մոր որովայնում ու Հիսուս Իր մարմնավոր ծevaqerpman ընթացքին իր մոր որովայնի մեջ երբ այս երկու հղի մայրերը իրարու հանդիպեցին Հովանեսի մայրը Եղիսապետը Մարիամին ասեց թե իր որդին իր որովայնում ուրախությունիցը խաղաց Ունից դեռ իր մոր հղության շրջանին Հիսուսի մարմնավոր անձի ներկայությունը որ ախածրեց Հովանեսին եւ նրան խայտալ տվավ իր մոր որով այնի մեջ։ Մեղքը իր հետ ունի խղճահարության զգացում։ Մեղքը եւ հանցակործությունը թեեւ դրսից հաճելի է երևում, ցանկալի խիստ փափակելի եւ մեր մարդկային ցանկությունները գրկող եւ մեր փափակները արտնածնող է։ Սակայն անկասկած եւ վստահաբար մեղկից եւ մեղսագործությունից անմիջապես հետո վրա է հասնում վշտի, վախի, تخրության, խղճի խայթոցի, ատամների կրճտոցի, ափսոսանքի եւ կսկծի զգացումը։ խղճահարությունը։ Անհնար է մեղքին հարաճացնել մնային եւ իմաստալի ուրախություն ի վզարջություն կարելի է գողը միar ժամանակ սրտում ուրախանա որ մի բան կողացավ բայց վստահեցնեմ որ գողի սրտում չկա մնայուն ուրախություն այլ գողի սրտում կա դող ոչտեց ցնցություն բայց այսպես չլույսը լույսը Բույսը, ուրախության զգացում է հ առաջացնում լույսը իր հետ բերում է ցնցություն արտնություն զվարթություն այս է ծննդյան շրջանի ամեն կողմից կախված լույսերի իսկական նպատակը եւ իմաստը լույսի գործածությունը ցույց է տալիս այն ծննդով ուրախացող ժողովրդի ուրախությունն ու ցնցությունը աշխարի վրա ուրախություն բերելու հիման վրա է որ Տերիսուս ասաց ես եմ աշխարի լույսը երբ հեշտակապետը Երևած մութ դաշտում նստած հովիվներին ն նրանց այսպես ասեց մի վախենակ որովհետև ահա մեծ ուրախություն եմ ավետում ձեզ որ բոլոր ժողովրդին պիտի լինի նկատի առեք որ նախ կատարվել էր ինչ որ մի շատ ուրախալի բան Եվ ապա նկատի առեք, որ այն ուրախությունը ոչ թե միայն լինելու էր հովիվների համար, այլ բոլոր ներկաներին եւ բոլոր ժողովրդին։ Ինչ էր այն բոլոր ժողովրդի ուրախությունը։ Ուրախությունը այն էր, որ հեշտակներն ասեցին այսօր ծես perkich ծնվեց։ Դավիթի քաղաքում, որը Քրիստոսը Մեսիա խոստացial օծialտերը սրա համար Հիսուս ասաց Ես եմ աշխարի լույսը որովհետև նա է իսկական մնային հավիտենական ճշմարիտ ուրախության արդունք տյան զվարթության ակը եւ աղբյուրը այսօր երիս թեև ամեն կողմ լույսը ու պայծառը Թեև ամեն կողմ տոն է ու խրախճանք, սակայն հատկապես այս օրերիս կան ներքնապես տխուրներ, հոգով վշտացածներ։ Դրսից միգուցե տոնակատարողներ, բայց ներսից լացողներ, դրսից նվիրատուներ ու նվիրառուներ, իսկ ներսից ողբացողներ ու կսկեցացողներ։ Միգուցե տուել կոկյանքի պարագաների բերմամբ այս ծննդյան շրջանին մատնվել է մի այսպիսի տխրության ընկել է ընկճվածության մեջ նույնը չեն երեսը դու ներսը մିକուցը այս շրջանին երբ ամենամար ճանանում է վայելել օրվա ուրախալի շր, շրջանը կոսը տուն ցավկա կոհոքում նեղություն կա։ Եվ դու գիտես որ ուրախ ու ես։ Մի գուցե փորձելես ամեն բան ուրախացնելու եւ ուրախ բահել քո անձը։ Սակայն րանցից ոչ մեկն է կարողացել տալ քեզ իսկական ուրախությունը, որը ετεվից մնەس գալիս։ Ու որին շատ պետք ունես։ Հենց ի՞նչ տեսիր ես ոչ ստացած նվերներդ ոչ բարգեւած բարգևներդ ոչ կերած ու խմած կերակուրներդ ու ըմպելիքներդ ոչ կատարած ու կատարելիք ճամփորդություններդ ոչ ալկոհոլը ոչ թմբրեցուցիչը ոչ ընկերներ, ոչ բարեկամներ, ոչ հավաքույտներ, ոչ հանդեսներ, ոչ դմբուկն ու զուրնան, ոչ մի բան կարող է ցալ քեզ ուրախության ծարավ մնացած հոգու մարմաջին այդ պապակած պապակը։ เคզ ইসկապես ուրախացնողը միմիա ընտեր Հիսուս Քրիստոս ինքն է։ Եպտու սուրբ հոգու վերստին ծնված 안տոնես կամ ստանաս Տեր Հիսուս Քրիստոսին hen vesu havatats nran vorpes ko anznakan phirkich tu tere na nach qneri kez ko polor hansanknerits vorovetev tu havatalov naev apashkharum es ko meghkitsd dartzies galis ko megavor vichakits Վերստին ծնվածին լավ հոգուը անդրադառնում է աստծո սրբության, կողմերավորության եւ կոտարցիկալու պիտուիկին։ Նաեւ նա ազատում է մեզ ամեն տեսակ խայթոցներից, մեղկերից, խղճահարություններից, տխուր զգացում եւ ինքնա մեղադրանքներից։ Եվ նա արտարածվում է մեզ աստծո հետ հաճտեցնում է մեզ իր կյանքով եւ իր մահով եւ իր հարության զորությունով մեզ մեռած վիճակից նորen հոգեոր կյանք է տալիս։ Եվ այս փողերի վրա նրա հոգին մտնում է մեր մեջ հավիտյան այնտեղ ապրելու սուրբ հոգին ներբնակվում է ով ուրախության ակն ու աղբյուրը ինքն է։ Նատալիսը իր խոսքի հաստացողությունը միտքը, цаրավը, փափակը, որով դու պիտի կարողանաս տեսնել աստծուն հավատքի աչքերով։ Սիրել աստծուն, հոգowmentկով, ամբողջ էությամբ Սարայել Աստծուն ամբողջ կանքով նպատակավորվել հավիտյան Աբրել Աստծո հետ ու Աստծո համար։ Բդի ուրախանա քո ներքնաշխարը։ Աստված պաշտությամբ եւ հավատքով լցված, այlever starberություն չի անել, թե ինչ է կատարվում արտակնապես վորով է թե քո ուրախությունը հիմնված չի լինել արտաքին բաների վրա, այլ քո ցնծությունը հիմնված է լիովին քո ներքին հոգևոր կյանքի, եւ այդ կյանքը հառաջացնող աշխարի լույս աստծո փրկիչ Հիսուս Քրիստոսի վրա։ Միայն այն ժամանակ է, որ դու ել անկախ քո երկրավոր կյանքի પરાգաներից Կարող պիտի լինես երգել ու ասել Ինչու եłam ես եք ջալ շուկեր եր պատենզիս Ինչու ըսգամ ես լքյալ կարոտ քաշե հոգիս բարեկամս երբ Հիսուսը բաժինս անիկա նա ճնճղուկներ կհսկե գիտեմ զիս քոհկա Կերկեմ զիս սիրտս սուրախ է Կերկեմ ինչ որալ կա նա ճնճղուկներ կհսկե քիտեմ զիսալ գահակար հաճտամքես ուրախ ես այսօր ինչպիսի ուրախություն է ունեցած ուրախությունդ կախյալ է դրսի պատահարներից ու պարագաներից թե ոչ հիմնված է քո մեջը ապրող աշխարի լույս եղող Տեր Հիսուս Քրիստոսից ոванные ու վետերանի 17-րդ գլխի 13-րդ համարի մեջ գոսում է Տեր Հիսուս իր քահանայ պետական աղոթ կն աղոթում։ Եվ այսպես աղոթեց նա հօրաստծուն մեզ համար, իր մով լուսավորվածներիս համար, հավատացյալներիս համար։ Նա ասեց. «Այս բանը խոսում եմ աշխարհքում, որ ինք ուրախությունը կատարյալ ունենան» Իրանց անձերումը, որ մենք ունենանք։ Տեր աղոթեց մեզ համար, որ մենք իմով ունեցած ուրախությունը կատարելապես ունենանք մեր անձերի մեջ այս աշխարհում։ Դու ունես այս։ Չելի հավատացալ քույր եղբայր, եղ, որքան կատարյալ է աշխարի լույս եղող Տեր Հիսուս Քրիստոսի ուրախությունը քո կյանքի մեջ վերջապես Լուիսի ամենակարևոր եւ ամենակլխավոր վերջին հատկությունը այն է թե Լուիսը կյանք է հառաջացնում Հաջորդ անգամ երբ գնանք նપરાտուն եւ այն վաճառանոցից գնենք կանաչեղեն միրգ օրինակի amar թաղց կոտեմ կանաչ բղբեղ համեղ ու խացր խաղող տեսակ-տեսակ բանջարեղեններ, մրգեր են, մրգեղեններ, պտուղներ։ Հիշեցեք թե այն բարիկներից բոլորը հառաճան եկել Լուիսի շնորհիվ։ Եթե գույություն չունենար Լուիզ, գույություն չունենար ար, Արևի ճարագայից, նաև գույություն պիտի ունենար նրանցից ոչ մեկը, ոչ էլ գույություն պիտի ունենար որովե կանաչություն որով է պույս, որով է царь ու որով է ցաղիկ ու որով է բտուղ։ Արևից հասած լույսը իր հետ է բերում հատուկ կենսունակություն։ Երբ արևից բուսականության վրա ցագում է լույսը, այդ լույսի շնորհիվ բոլոր բուսական աշխարի մեջ սկսում է կյանք։ Մի հիանալի կանք արտադրող գործակատարություն։ Լուիսը բույսերի մեջը սկսում է ֆոտոսինթեզ կոչված գործընեությունը։ Ֆոտոսինթեզը լատին բառ է։ Եվ այն կազմված է երկու բառերից՝ ֆոտո եւ սինթեզիս։ Ֆոտոն նշանակում է լույս։ Օրինակ եմ առ ֆոտոգրաֆ Այսինքն լուսապատկեր։ Իսկ սինթեզիս նշանակում է պատրաստվել, շինված։ Որը ման ֆոտոսինթեզիս նշանակում է լույսով շինված։ Իսկինչ է շինում լույսը։ Որն է լույսից եւ լույսի շնորհիվ պատրաստված շինված արտադրանքը։ Աստված Իր հիանալի ստեղծագործությամբ Լուիսի ցագումով ամեն մի բույսի տերևի մեջ դրել է քյանքի եւ կենսանյութի մանր կորցարան։ Երբ Լուիսը հասնում է ծառի տերևներին, այն տերևների մեջ սկսում է ֆոտոսինթեզիս գործարկը։ Եվ այն տերևները սկսում են արտադրել կանաչ գույնով կլորոֆիլ կենսանյութը։ Այդ նյութի արտադրությամբ կամած կամած ծառերն ու բուսականությունը սկսում են արտադրել այն բույսի ծաղիկը, բերքը, պտուղը, միրգը եւ այլն։ Այս կլորոֆիլ կենսանյութն օրևոր բույսերը մնում են կանաչ կենսունակ եւ նաեւ այն կլորոֆիլ կենսանյութեր, որը մենք կարողանում ենք վայելել կանաչեղեններից ստացած կենսանյութը, որ այնքան օգտակար եւ առողջարար է մարդուս նաեւ առողջության համար։ Ճիշտ ինչպես ֆիզիկական աշխարում, նրա նման եւ դրանից շատ ավել կենսապաշխը աշխարի լույս եղող Տեր Հիսուս Քրիստոսը նա է մեզ կյանք տվող նրա աստվածային լույսն է մեր հոգու մեջ որ գործի է լծում հոգեվոր կենսունակության գործարանը եւ երբ մարդը իր հոգու մեջ ստանում է Տեր Հիսուսի լույսը այն հոգու մեջ Սուրբ ոգի Աստված ես սկսում են ներգործել։ Այն հոգով վերածնվածը, Սուրբ ոգու գործարանը ըսկսված կյանք է ստանում։ Ասում են վերստին է ծնվում, նորից է առաջանում, նորից է ծնվում հոգեորապես, բարոյապես։ Այդ մեռած գործարանը հոգին ըսկսում է արթնանալ։ Մի անգամիցը սկսում է աշխատել։ Սահրաշկե։ Սա աստծո գործն է գործ մել, նեղավորների կյանքի մեջ։ Եվ կատարվում է աստծո խոսքի մտակարարության միջոցով։ Սուրբ Հոգու աստվածային կենսապաշտ զորությամբ։ Սուրբ ոգին այն հոգով վերածնվածին նոր կյանք է տալիս։ Եվ այդ նոր կյանքը ստացածը կարողանում է եւ կամենում է եւս սկսում է գործածել այդ գործարանային գործարկը սկսվում է գործի լծվել ծաղկում է ըս սկսում է ապրել որպես կենտանի հոգի հետո է սկսում է açել աստծո խոսքի լուսավորված քլորոֆիլից ավելի առողջարար խոսքը ըս սկսում է կենսանյութ տալ այդ հոգուն աճեցնել դրան եւ երբ խոսքիցը սկսում ենք առնել այդ կենսանյութը ճշմարտությունը կյանքի զգացpumpkin-ները եւ եթե սկսում ենք դրան գործածել միar ժամանակից հետո սկսում ենք ծաղիկ տալ ցիլ արzagել հետո հոգեոր պատուղ ներկայացնել սաղմոս 2-ուն սաղմոս 1-3-ի մեջ Աստծո խոսքով լուսավորված այս երջանիկ եւ յերանելի հավատացյալին նմանեցնում է ջրերի ափերին տնկված այն ծառին, որ իր պտուղը տալիս է իր ժամանակին։ Եվ նրա տերևը չի թափում, ասում է Աստուխոսքը, եւ ինչ որ անում է, հաջողվում է նրան այս կյանք տվող իր հատկության եւ կարողության համար էր որ Հովաննու 10-ը 10-ի մեջ Տերիսուս հրճակեց ասելով ես եկա որ կյանք ունենանք եւ ելավելին ունենանք այս կենսատու աշխարի լույս Տեր Հիսուսի մասին է որ կարդում ենք Հովաննու 1:3-ը սկսյալ թե ամեն ինչ նրանով եղավ ինչ որ կյանք ունի ինչ որ եղելության մեջը Նրան ողավ։ Առանց նրան ոչինչ չեղավ, ինչ որ եղավ։ Նրան ով էր կյանքը, եւ կյանքը մարդկանց լույսներ։ Ահա այն լույսը, որ կյանք է տալիս։ Եվ լույսը խավարումը լույս է տալիս, եւ խավարը չիմացավ նրան այն էր ճշմարիտ լույսը, որ ամեն մարդի լուսավորում է, որ գալիս է աշխարհ աշխարհքումներ եւ աշխարհը նրանով եղավ եւ աշխարհը չճանաչեց նրան իրեններին եկավ եւ իրենները չընտունեցին նրան բայց բարք դրոջ աստղ խոսքի մեջ բայցերի համար բայց որոնք որ նրան ընտունեցին իշխանություն տվավ նրանց աստծо որ դիներ լինելու նրանց որ նրա անունին հավատում են այ այսպես են ընտունում Տեր Հիսուս Քրիստոսը վստահում են նրան բայց առանց այդ լուիսի կենսատու գործարանի ըսկեսնավորության անհնար է հավատալ ոչ էլ ուզում են մարդիկ որ հավատան պատճառը որ չեն հավատում անեւ այդ գործարանը դեռ չի վերականգնվել վերստին ծնունդ տեղի ունեցար դրա համար մարդիկ չեն ուզում հավատալ ոչն կարողություն է ունեն հավատալու։ Գիտակ ինչ չնշանակում աստծո որդի լինել։ Սա նշանակում է, որ աստծո բնությանպես, բնություն ստանալ։ Աստծո որդի լինել նշանակում է անmahություն եւ հավերժություն ունենալ։ Աստծո որդի լինել նշանակում է աստծոպես անmah երջանիկ հավիտենական սուրբ տեղ ապրելու արժանավորություն ունենալ, մեղքերից սրբվել, աստծո արդարությամբ կամ ավելի ուղիղը ուղարարությամբ ուղարալ սեփվել, աստծո պես երբեք մահվան չտատապարտվել։ Այսինքն հավիտենական կյանք ունենալ։ Այս հավիտենական կյանքը միայն կարելի է երբ աշխարի լույսներ Հիսուսը Իս ծուր փոկային ներխուժից ուժով մեր սրտերից ներս մտնի։ Այնտեղ սկսի իր երկնային եւ հոգեվոր ֆոտոսինթեզիս գործանեությունը վերստին ծննդյան առարկը։ Կարտածինք թե ամեն ինչ որ լինում է տեղի է ունենում այն լույսի շնորհիվ ու առանց նրան ոչ մի բան չի լինում։ Նա երբոր սկսում է այդ գործարանի գործարքը այդ գործարանը նաև հետո սկսում է իր սրբագրություն կյանքը այս իր կենսապաշ եւ կենսատու կարողության իմաստով էր որ Տերիսս ասաց ես եմ աշխարի լույսը աստծոպես հավիտյան անմահ երջանի կյանք ապրելու կենսատվությամբ էր որ նա ասաց ես եմ աշխարի լույսը Մենզ ворտի աստծո անելու իմաստով եւ այդ նպատակով էր որ Հիսուս ասաց Ես եմ աշխարի լույսը։ Հարցնամ քեզ՝ դու աստծո որդի դարձել ես։ Հասել ես աշխարի լույս կյանք տվող ու կենսապաշխ Հիսուս Քրիստոսի լույսը քո հոգուն, քո ներքնաշխարին, քո սրտին, քո անձին։ Հիսուս աշխարի լույսը եկավ Այս աշխարը լուսավորելու մարդկանց սրտերը լույս տալու եւ իր Աստվածային լույսով ապահովելու լուսավորվացներիս փրկությունը հույս տալու մարդկային ցեղին ուրախացնելու տխրած ցրտերին կյանք տալու մեռած հոգիներին աղոթքսը որ մինչ մենք այս շրջանին զարտարում ենք մեր տներն ու փողոցները ֆիզիկական լույսով Նույն ժամանակ նաև աշխարի լույս Տեր Հիսուս Քրիստոս ցագի բոլորի սրտերի անձերի հոգիների եւ ընտանիքների մեջ։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ծեզի մեզի մեծ արետիս ਔտեկ։ Եկնաբոր հայր 30 խորքից քեզ փարք են տալիս։ Որտու ուղարկեցիր քով որտի Տեր Հիսուս Քրիսուս Քրիստոսին որնա որպես աշխարի լույս ծագի եւ մեզ մեր խավար վիճակից ազատի կանք տա մեզ հավիտենական արժանավորություն տա քեզ հետ ապրելու սուրբոքի աստված շնորհակալ ենք խոսքիդ հայտնությանը համար այս խոսքիդ համար որ մեզ բացատրում ես լուսավորում ես եւ այդ մեր սրտերը քո խոսքիդ շնորհիվ վերստին ծնում ես քո զորությամբ որովհասի կարողանանք ու կամենանք հավատալ Տարծիկալ ապաշխարել Հիսուսին վստահել եւ այդ միᓱվ մեր մեղքերից խավություն ստանալ նրա ուղարարությամբ ծածկվել եւ քո փարկիտ համար ապրել լուսավորված կյանք ծոլացնելով քո լույսը մեր շճապատին շնորհ կարա դեր ព្រះស្ដេចាន შჭានին քո լույսը ծოლა meromorphic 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 մեր բոլոր շճապատում քո անունը փառավորვი հայր ወទի եւ սուրբոքի Amen.